Pagine di foto, altro voglio toccare in sparte di giacco. Vare, nel mese, hai che cancellato la vita su, su una silo, in una mia, in una vita. Mezza luna, anima, sangue di carne da lì, le riguardi, ieri fuori. Zavoříme mezpatře Samar a jen mezpatře Jerevité Nežiště. Vůči žoru podi vám, a já jsem jen mistrů. Mně najde sát, pasadí, matatraka. Vůči žoru, čudzor, haj, mat, Jerevité, Veržiště. Csillát már, mintha mi hallgatják egy bizonyosítani. Azt a csillát devarte, azt a csillát devarte, számlő terapétián inkább így gondolódni. Jöv, Vorkane, Zárman Ali, csillát devarteli, csillát masne, is volt a pontre, számlő terapétián ilyet, ez csak terapétán, muszumáció, mindent rámi, Արդյունը, երբ ազար թվականից սկսած և նրանց են միջավելի վաղ, Սամվել Կարապետյանը լսելով իր մարդունների վամ ասպրականի մեծանուն հայերի հորդորը նրանց կողմից կարձեսը ու որդվեց, Եվ կայն էր կայն ման եկրով ոչ միայն մեր գորության այդնիքում արեմության այասկան այն էր ճառատքում արձախում այն հատավայն էր որտեղ հայությունին հետի որտեղ Եվ հայության թողացերը մենք Վստահ պատկավորիք ասել, ասել, որ Սամվել Կարապետյանի շնորհին է տեսնում և պայքարում է շողությունները։ Ես երբեմն ընդունում եմ 44 օրի պատերազմի ժամանակ եթե Սամվել Կարապետյանը լիներ, ինչպես պետերազմներ մեր այդ իրադարձությունները, ինչ ցավային սկիզո պետք է նա վերաբերվեր այդ օրերին։ Մանավանք որ այդ առակնգալ պատերազմի զորգնած իր երբայրը վարանդան։ Ես երբեմն խոսակցունների ժամանակ հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հանձնաժողովի հիմնադրամի ասում եմ Սամվել Կարապետյանի անվան հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամը։ Եվ բնականաբար այնպես է, Վստահ եմ, որ մի օր պետականորեն կամրագրվի իբրև Սամվել Կարապետյանի անվան հիմնադրամը, որովհետև հիմնադրամը մինչև նա Սամվելի մահվանը չեմ ուզում ասեմ, անմահությունից հետո հիմնադրամը շարունակում է իր շնորհակալ հայրապաստ աշխատանքը, իր շնորհիվ Վիգին Էվա Աբրամյանի, իր շնորհիվ այդ հրաշալի համախմբված Բանիպուն հայապտած կոլեկտիվի, նրանք ոչ միայն իրենց որդեղությամբ Սամվելի հիշատակն է վարպահում, այլև Սամվելի կարելի ասել թերի տողած գործը շարնակում, բայց կարդում եմ, որ Սամվելը բնավ թերի գործի հոտը։ Ինչ որ կարողացել է անել այդ տասնամյակների ընթացքում, երևի ակադեմիական հիմնարկները իրենց բազմատիվ մեծագույն թվականակով չեն կարող այդ գործանային։ Եվ երբ մի օր հումորով ասեց լրագրողները ինձ հուշարձանագետ դարձրեցի, ես ասացի Սամվել ջան, գիտես, եզակի մասնագիտությունը դու եմ եզակի մարդ ես, բնականաբար մի ներմի, իսկապես հուշարձանագետ մասնագիտություն երբեք չի եղել, չի հնչել, հիմա քո շնորհիվ դու ստեղծել ես մի Մասնագիտություն, մասնագիտություն վառը շատ փոքրիկ աննշան իմաստունների արգ է,
Sandrine Zavallat, Eskaya Zavall, Eskaya Zavall, Patma Gidakan, Patma Gidakan, Gurbanjan, Hamilat. Yes, Amzat Hajakan, Vitun Yudhu, Ayub Sandrine, Tasa Kursumere, Bana Kursumere, Yep, Astvats, Arasse, Eskaya Gurbiur, Deren Tehti Vera, Kibesi, Sirat Baro, Ebasu, Kibesi, Tehti Vera, Tehti Vera, Deren Kibne, Aysinger, Deren Kibne, մենք ամբողջական հատուրի մեջ ընկերում են իմ պատկերացման 600-700 մեջանոց ադոր պետի միտի, որտեղ մեր այսօր ապրող պատմաբանները, ճարտարապետները, բանասերները, ես պատահական այս անունները չեմ տալիս, որովհետև ծանրի ուսումնասիրած ոլորտը ընկերվում է ճարտարապետություն, բանասիրություն, մշակույթ և էլի տարբեր բնագավառ, էլի տարբեր բնագավառներ, որտեղ ինքը կարողանում էր այս բոլոր ոլորտները միաձույն ներկայացնել հայկական հայաբերոշ հիմք ունենալով։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև մենք երբեմն ասում ենք, հաճախ ենք ասում, հիրը մնա հիշատակով այդ արտահայտությունը, բայց դա իրականում շատ ճշգրիտ հային բնորոշ արտահայտություն է, հային բնորոշ արտահայտություն է։ Եվ իսկապես երկրում, դրա երկրում կան, սա Սամվել Կարապետյանի հոր, Եվոր Կարապետյանի հոսներ, որի հետ ես բարեբախտություն ունեցել եմ մտերիմ լինելու, նա ինձ ախպերիք էր համարում, տարիքով շատ իրենից ավելի փոքր է և մանավանդ շատ ոգեկոչվում էր, երբ որ մենք միասին զրուցենք անում, մանավանդ անդրադառնում ենք մեր դրաշտավայր Վան Վասուրականի, ես ինքս գենետիկորեն վանեցի եմ և ինձ շատ ուրախ համարում դրանով։ Մի տեսակ մտերմություն գոյություն ունի հայության տարբեր հատվածների մեջ։ Այդ մտերմությունը Հայաստանում, Սկյուռքում, Արցախում, Ջավախի տարածաշրջանում ապրող մարդկանց մեջ այդ մտերմությունը կայանում է հիշողությունների, հիշատակների, անցյալի վերուշների միջոցով։ Սամվելը իր ամբողջ կյանքը նվիրեց այդ վերուշները ապագա սերունդների ներադարձնելու համար։ Ես նորից, երբեմն Սամվելի անուն տալիս, հոսելիս, մի տեսակ ներքին սարսուր հուզմունք եմ ապրում, իսկում է այն աշխարհից, անդենականից, ինչպես ընդունված է ասել, ինքը ինձ ձայնը լսում է, ինքը ձեզ տեսնում է, ինքը վստահ է, որ իր հիշատակը պանցացնելներ կան և մանավանդ ի առաջիններն են այն հիմնադրամի, որը ինքը հիմնադրեց և երեխային մեզ սնուցեց, մեծացրեց, ոտքի կանգնեցրեց։ Մենք պարկ ունենք Սամվել Կարապետյանի առջև, այդ պարկը պետք է վճարել։ Լույս ինչնի այդ մեծանում հայրով։ Հիմա դիտենք պիտ, այնուհետև եթե ձեզանից որևէ մեկը իսկ որով սրտի խոսք ունենա Սամվել Կարապետյանի մասին, վերուշների և այդ տարբերակներով կարող է այստեղ մոտենալ և անգալ սեղով միքրոն պեսեցի, ուզեի շորականդություն ակցեմ բոլորին ձեզի, որ կարտագերպեցի ծանտեսը, շատ կարևոր է, մենք պետք ունինք սրբելու Սամվելից, պետք ունինք հասկանալ մեր հայրենիքի արժեքները, ինչպես որ ինքը սա, պետք ունինք հասկանալ, որ Սամվելը մինակը ուշացանակեր չէ, ինձի համար ալ արևմենյան Հայաստանակերպ էր և իրեն կոմեն շատ բաներ սովորեցի։ Մանավանդ սովորեցի ինչ, կիչպես իմ որակալությունը, սովորեցի ինչպես մտներ արևմենյան Հայաստան, ինչ ճանապարով, որպեսի կարողանան ճիշտ հասկանան արևմենյան Հայաստանի արժեքները։ Այդ ձևով իրեն ընդգծեցի արևմենյան Հայաստանը և աշուշտ շատ աշխատանքներ լրի
այս ուրիշ բաներ կա, որ Սամվելին է գարողացան կալ ասկնալ, եւ ես ասկացա, որ կա անշուշտ նյութական արժեքներ եւ կա մտավոր արժեքներ, ասենք թե մեր մտավոր սեփականությունը, որ այդքան չի երևում, չենք տեսնում անմիջապես, այս ինքը կա։ Հնարավոր Սամվելի միջոցով ասկացա, որ բացի նյութական արժեքներ, ինչպես որ ինքը ներկայացնեց, կա մտավոր արժեքները, որ արդեն մեզի համար նոր աշխարհ կներկայացնե, և իսկապես առաջարկել, որ այդ նոր աշխարհն փորձեն, որովհետև շատ-շատ դժվար է, փորձեն մտնել, ասկնալ, չափել, նաև ինչպես որ չափեցի նյութական արժեքները, չափել մեր հայկական մտավոր արժեքները։ Մեր դիմասը անշուշտ մենք դժվար պայմաններում մեջ ենք այսօր, բայց մեր դիմասը Սամվելի ճանապարհով, և ինքը ունի այդ բանալիները, և որևէ չափով այդ բանալիները փոխանցեց մեզ, որ մենք մտնենք նոր հայկական աշխարհի մեջ։ Սամվելի իհարկե հերոս տղան է, ուզում եմ կիսվել մի քանի հանդիպումների մասին, Սամվելը շատ հայրենասեր էր ու ապավոր շատ բացի լինելուց պրոֆեսիոնալ և լավ մասնագետ, ինձ թվում է ինքը ապավոր շատ սիրում էր հայ մարդը։ Ինչ իմաստով, ես որ տեղափոխվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ 98 թվականին, Սամվելը 99-ին, թե 2000-ին մեկնեց ընդեղ, ու այնտեղ հանդիպեցին, դե իհարկե լինելով մեծ հայրենասեր, ինքը ասում էր՝ քույրիկս ինչ գործ ունես այստեղ, ես 2 օր գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, արդեն հոգնել եմ մոտ արդեմքերից, ես պետք է հայ տեսնեմ, դու ինչպես ես այստեղ ապրում ես մարդկանց մեջ, որ հայերը չկան այստեղ։ Իհարկե ես պարտավոր էի իրեն բացատրություն տալ, պատմել, որ ես այստեղ եմ ոչ թե նրա համար, որ ես ուրացել եմ իմ հայությունը, այլ ուղղակի հայրենիքում հիմա կոնկրետ այս պահին ոչինչ անել չեմ կարող, և տեղափոխվել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ու միևնույն է, իմ հայրենիքը Հայաստանն է, և ես իմ բոլոր ուժերը և կարողությունները պետք է դնեմ և վերադառնալ հայրենիքին։ Սամվել Տեր-Ավետարանը չի հիշել, անկարելի նրան չհիշել, նրա բացատրության դերը դեռևս ամբողջ պատմական Հայաստանի և հարակից շրջանների տարածքներում նոր հիշողություններ նկարագրելու իր մեջ։ Եվ բնականաբար անտեսել նման մեծության պետականորեն շատ անմիջապես է։ Ես ասում իմ հնարավորությունների սահմաններում կապերի շնորհիվ պետք է իգին ամեն բանի, ամեն ինչ անեմ, որպեսզի Սամվել Տեր-Ավետարանի հիշատակը սերունդներին թողնի։ Չնայած նա արդեն թողել է իր հիշատակը այդ բազմաթիվ գայրապատկերներով, աշխարհով, այդ իր ճամփորդություններում կենդանացրած պատկերներով նա արդեն թողել է այդ ամենը, բայց մենք պետք է բարի գտնվենք, պետականորեն պետք է բարի գտնվենք։ Ուրիշ բան չունեմ ավելացնելու, մնացածը պետք է ավելացնի հայկական ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրամը, շարունակելով Սամվել Տեր-Ավետարանի սկսած և շարունակելի գործը, և մանավանդ պետական հոգալություն պետք է ցուցաբերվի եզակիորեն եզակի այդ հիմնադրամի նկատմամբ։ Մենք իսկ առաջիկայում
ավելի լայն ծավալով, լայն ընդգրկումով առիթներ ունենան նորից խոսելու, հիշելու, վերապրեցնելու Սամվել Տարապետյանին։ Մանավանդ որ առաջիկայում այս ամսի 31-ին Սամվել Տարապետյանի ծննդյան 60-ամյակ։ Առաջին աստված։ Բարի օր ձեզ, իսկ օրը բարի է, որովհետև մենք այսպես մեծ ծնայով Սամվել Տարապետյանի մայրից հետո կարծես թե պարբերաբար այսպիսի երեկույթներ ենք ունենում, չնայած որ երեկույթ չի, որ հասկացեք ինձ, երեկույթներ ենք ունենում հիշել նրա բարոյ շշատակը։ Սամվել Կարապետյանը սովորական մարդ չէ։ Ես ինձ հանդգնում եմ ասում եմ ասել, որովհետև ինքը գիսաստված մարդ էր, այն առումով, որ հնում, շատ ավելի հնում, նման մարդկանց աստվածացնում էին և իրենք էլ հավատում են, որ ինքը աստված է։ Տոստոյ, երբ որ մահացավ, մի շարժում սկսեց, տոստոյական շարժում, գրեթե գուրական աստվածային այսպիսի մի այդ շարժում էր, որ խորհրդական մահկանացուն իրանց կողքին գնում էր, բայց նրանք աստված էին, տոստոյական, այդպես էլ կոչվում էր այդ շարժումը։ Եվ ինչու ոչ, որ այդպիսին է նաև Սամվել Կարապետյանը։ Մենք տեսնում ենք այս ցուցահանդեսներում իր արած աշխատանքները, և հասկանում ենք, որ սա սոսկ այսբերգ երևացող կողմն է։ Մինչև անգամ այնտեղ դրած գրքերներ են ցույց տալիս, որ էլի այսբերգ երևացող կողմն է։ Նա շատ-շատ անբարված որակներ է տվել մեր ազգին, և դա է պատճառը, որ ես համարձակ ասում եմ, որ նա կդիմանա ժամանակի դաժան ժողովուրդներին։ Ամեն ինչ ժամանակից է վախենում, բայց հանճարից ամեն ժամանակից է վախենում, բայց հանճարը գործ է Թումանյանի ասած գործը, ժամանակին չի վախենում։ Ինձ ասացին, որ ես ստացման խոսք ասեմ, բայց ստացվեց, որ քիչ ավելի շատ օդա է սա։ Համարում ենք 60-ը կայացած և հերթականության մի բան էլ ավելեմ, որակարգի մեջ մտնում է նաև երկու կազմակերպությունների իրենց մոտեցումը, դաշանից դեռ լավացելու, և երկու ուշամեդալ կարող են, մենք մեդալ և ուշանշան կարող են մատացել մեր ընկերները, որոնք ստատեր խարում։ Հարգելի հայրենիքներ, քույրեր և եղբայրներ, տեղկրպելի 17-ին 2004-ին Շուշիում հայտարարեցինք, ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը։ Ազատամարտիկներ դար մեզի հետ և մտավորություն կար, և կար այն ժամանակ միացավ մեզի Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը միացավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի և ինքը որպես Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ իմ թիկունքը ստայնեցավ, միասին շատ աշխատանքներ ունենք և ինչպես որ գիտեք, ինքը վերաբերվում է մեզի Արևմտյան Հայաստանը, որպեսզի իմ աչքերով տեսնեն իմ ապագան խողս, իմ գարինս և մամենով։ Այո, Սամվել Կարապետյանը Արևմտյան Հայաստանի կներեք ներսեն զինվոր։ Ինքը ծառայեց Արևմտյան Հայաստանի համար և իրականության իր ծառայությունը, իր առաքելությունը, ինչպես որ կիրեք նշանակեն մինչև հիմա դրումա, և ու կարծիքով երկար է նշանակեն։ Ինչ որ ինքը տղա, սա ածերները, որ ծանեց, շատ երկար պիտի ապրին, մինչև իմ ապրիմակ ապրին մեր մեջ և պիտի շարունակեն ապրել։ Ադի իմաստով Արևմտյան Հայաստանի մանրագիտության կողմը որոշեցինք Արևմտյան Հայաստանի սուրը դանք
դիպլոմով, այդ շքանշանը ճիշտ է, որ զինվորական շքանշանն է, եւ ճիշտ այդ շքանշանն է, որ հայկական լեգիոնի շքանշանն կներկայացնի, իմ կարծիքով, այս ոչ մի կարծիքով, մեր խորհրդի կարծիքով ճիշտ ժամանակն է եւ արդյունքը ստեղծեցի մեր ընկեր Բարոյանը, որ իրեն էլ միասին այդ շքանշանը տան Սամվելին, ապա մենք կկանչեն հիմա, հիմա կորեցից. Պատկանում էր, որ գործը շարունակեն սերունդները։
եւ շատ ուրախ եմ որ այսօր մեր գրասենյակը իր զոհերի Սամվելի գործը շարունակել եւ քանի մենք գործը շարունակում ենք ուրեմն Սամվելը տեսելը մեր կողքից է շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ այստեղ գտնվող բոլոր ներկաներին որ այսօր այս վարդավարի օրը կարողացան ժամանակ գտնել եւ ներկայանալ այս կարևոր միջոցառման համար։ Եվ վերջում շնորհակալություն եմ հայտնում ժամանակակից արվեստի թանգարանի տնօրինությանը եւ աշխատակազմի մասնավորապես Սամվելի Կորիխբորը, Գագիկ Կարապետյանին, որ ոչ մի ջանք չխնայեց, որպեսզի այստեղ այս ամսի 7-ից մինչև 14-ը կարողանա ցուցահանդեսը շնորհակալություն։